Իսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի ամբողջական նախագիծը անիմացիոն տարբերակով պատրաստ է. 1700 աստիճանները բարեկարգված ու կանաչապատ ճանապարհի կենտրոնում, մյուս կողմից էլ ճոպանուղին է մարդկանց հասցնելու դեպի այն բարձունք, որտեղից վեր է հառնելու նոր հրաշալիքը. Տաղանդավոր ճարտարապետ Արմեն Սամվելյանը, որը հաղթահարել է շուրջ 5 ամիս տևած մրցութային բոլոր փուլերը, փրկչին այս կերպարով է կերտելու. Յոթ մետր բարձրության բաննախադեպ արձանի աշխատանքների մեկնարկը տրված է. Նախագիծը կյանքի կոչելու վերջին քննարկումներն են։ Թույլտվությունից ու փաստաթղթերի ամբողջական կարգավորումից հետո կսկսվեն շինարարական աշխատանքները, և Ծառուկյան ընտանիքի բարերարությամբ կառուցվող այս մեգա նախագիծը 3 տարի անց կդառնա մեր երկրի նոր այցեքարտը։